Վերջի տարիներին ոչ մեկի համար գաղտնիք չի, սա լավ նորությունն է, որ կրթության բյուջեն շարունակում է աճել, օրինակ 20 թվականի համեմատությամբ 2.3 անգամ աճել է 150 միլիարդի կարգից 20 թվականին, 24 թվականին հասել է 317 միլիարդ դրամի և թերևս առաջին անգամ մոտեցել է կրթության բյուջե, պետական բյուջե հարաբերակցության այս պայմաններում մոտ 10%-ի, ըստ էության պետական ծախսի երրորդ մեծ տողն է դարձել պաշտպանության և սոցից հետո։ Բայց հնայի հետ կապված հարաբերակցության խնդիր դեռ ունենք, չէ՞։ Հնայի հետ կապված հարաբերակցության խնդիր ունենք, այո, վերջի երևի մի 10 տարիներին միջինում մեր կրթության ծախս և հնա հարաբերակցությունը 2.2-ից 2.5-ի սահմաններում է եղել, 24 թվականի այս կարելի է ասել շշտակի ավելացմամբ նոր հասել է 3%-ի, բայց նախ ինչպես է դա ստացվել։ Բայց նախ պարզաբանենք, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալներով 4%-ը ամենանվազագույնն է, այսինքն մենք դեռ շատ անելիք ունենք այս առումով։ Ավելին 4.5%-ը, զարգացման իմաստով 4.5-ից 6%-ն է համարվում, որ կարող ես ասել, որ դա զարգացող բյուջե է, բայց դրան ավելացրած այս մեծ թիվը, այս 3%-ի հասնելը առաջին հերթին և ըստ էության բացառապես կապիտալ ներդրումների արդյունք է,